հայտնի է, որ 3 օրից ավել տևող բարձր ջերմությունը, երբ այն գերազանցում է 39 աստիճանը, դա կարող է վնասակար ազդեցություն ունենալ սեռական ցանկության եւ նույնիսկ տղամարդկանց մոտ սերմնաբջիջների, սերմնահեղուկում կոնցենտրացիայի եւ շարժունակության նվազմանը։ Այդ պատճառով էլ խորհուրդ ենք տալիս, որ 39 եւ ավելի ջերմությունը անպայման պետք է իջեցնել, միջամտել, որովհետեւ 3 օրից ավել պահպանվող այդ վիճակը, այո, կարող է բացասաբար անդրադառնալ նաև սեռական ոլորտի վրա։ Եվ դա ունի նաև իր անատոմիական բացատրությունը, չէ՞ որ ամորձիները գտնվում են մարմնից դուրս եւ այնտեղ ջերմաստիճանը, ի տարբերություն մարմնի ջերմաստիճանի, 1-ից 2 աստիճան ավելի ցածր է, եւ բնականաբար, եթե, ինչպես դուք նշեցիք ձեր խոսքում, եթե 3 օր շարունակ 39-ից չի իջնում, սա արդեն ահազանգ է եւ պարտադիր պետք է իջեցնել, որպեսզի հետագայում խնդիրներ չլինեն։